Han ra pes vosh mi banis cher vakhem Ոչոր մենոք հոնգոր ձերի խուս բաներոց չմ։ Բոլոր գիտային, բայց ոչ մեկ չեր ասում։ Նրնակ դարձավ պատճան, այն ծավի։ Գերադասել է ընգնել հավերժության գիրկը, կան ընգներ գերի։ Համոզված էի, որ ինքը չեր կարա փախնել։ Ինքը չէր կարա հետ գնար։ Ես 100% համոզված եմ, որ ինքը գալու է անդեղից փառքով։